Վերջին մեկ ուսումնական տարում Հայաստանում ուսուցիչների թիվը 877-ով նվազել է կրթության ոլորտի փորձագետ Սերոբ Խաչատրյանը, սա աննախադեպ ցուցանիշ է համարում։ Այս պրոցեսը տեղի ունենում երկու պատճառով։ Առաջինը, որ մանկավարժական բուհեր ընդունվողների թիվը կտրուկ նվազում է, և երկրորդը, շատ մարդիկ չեն ուզում մնալ դպրոցում։ Հատկապես խոսքը վերաբերում է երիտասարդներին։ Այս տարվա ընդունելության ընդհանուր պատկերն էլ լավատեսություն չի ներշնչում։ Այս տարի արդեն Շիրակի պետական համալսարանում և Վանաձորի համալսարանում արդեն մաթեմատիկա առարկայի դիմորդներ չկան։ Ֆիզիկան և քիմիան վաղուց արդեն փակվել էին, այս տարի արդեն զրոյական է դարձել մաթեմատիկա մասնագիտությունը։ Հայաստանի պետական մանկավարժական համալսարանում անցած տարի մենք մաթեմատիկայի գծով ունեցել ենք 31 դիմորդ, այս տարի ունենք ընդամենը 11 դիմորդ։ Գերմաներենի գծով ունենք ընդամենը 3 դիմորդ, ֆրանսերենը ընդունելություն չկա մանկավարժական համալսարանում արդեն, կենսաբանությունը ընդամենը 15 դիմորդ է։ Ստացվում է դպրոցները չեն համալրվում նոր ուսուցիչներով, սա է նաև պատճառը, որ այստեղ տարիքային անհամաչափություն է ստեղծվել։ 5 տարի առաջ մենք Հայաստանում ունեինք մոտավորապես 1700 ուսուցիչ, որոնք 65 տարեկանից բարձր էին։ Հիմա այդ ուսուցիչների թիվը 3500-ը անցել է։ Դրա փոխարեն նաև մոտ 3 անգամ նվազել է մինչև 25 տարեկան ուսուցիչների թիվը։ Գյուղական դպրոցներում իրավիճակն ավելի տխուր է։ Չի բացառվում, որ արդեն ստիպված լինենք գոնե որոշ առարկաների դասավանդումը միավորել, այսինքն օրինակ 2-3 գյուղի երեխաներ քիմիան միտեղ սովորեն, հա, կողքի գյուղի դպրոցում, որտեղ չունեն ուսուցիչ։ Իսկ պետությունն ուսուցիչներին դպրոցում պահելուն կամ երիտասարդների համար մանկավարժությունը գրավիչ դարձնելուն ուղղվաճանքերի փոխարեն նրանց համար կամավոր ատեստավորում սահմանեց։ Երբեմն նաև ներկայացվում է մանիպուլատիվ ձևով, օրինակ նշվում է, որ ես նույնիսկ տեսել եմ, որ ազգային ժողովի պատգամավորներ գրել են, որ ուսուցիչները կստանան 400,000 դրամ, և մարդկանց մոտ տպավորություն է ստեղծվել, որ խոսքը բոլոր ուսուցիչների մասին է։ Մինչդեռ իրականում այդ 400,000 դրամ ստանալու համար ուսուցիչը պետք է քննությունը հանձնի առավելագույն միավորներով և ունենա 4-րդ տարակարգ, որը այս պահի դրությամբ Հայաստանում, ինչքան գիտեմ, որևէ մեկը 4-րդ տարակարգ չունի։ Ու մինչ ուսուցիչները ստիպված են աշխատավարձի բարձրացման համար քննական մի քանի փուլ անցնել, Հայաստանի վարչապետը գործադրին իսկ ինգո հունակությամբ հայտարարեց, որ պարեկների աշխատավարձը սկսվում է 350,000 դրամից ու որ պարեկ դառնալու համար բարձրագույն կրթություն պետք չէ։ Շատ ուսուցիչներ մատնանշում են, որ ինչու օրինակ ընդհանուր աշխատավարձային շեմը չի բարձրացվում, որովհետև ամեն դեպքում այս իրավիճակում ուսուցչի աշխատավարձը շատ ցածր է։ Մեկ դրույքը 108,000, եթե դրանից հանում եք հարկերը, ստացվում է 80,000-ի կարգի գումար։ Մենք ստեղծել ենք մի համակարգ, որ դու կարող ես չսովորել և հետո գնալ հեշտությամբ, նույնիսկ միջնակարգ կրթությամբ ոստիկան դառնալ, բայց այո, նույնիսկ պատգամավոր, մինչդեռ այ ասենք, եթե ուսուցիչ ես, բավական չէ, դու պետք է բարձրագույն կրթություն ունենաս, նաև պետք է քննություն հանձնես։ Մասնագետը կարծում է, որ խնդիրները պետք է բարձրաձայնել ու հետո հասնել դրանց լուծմանը, բայց ոչ այնպիսի երկրում, որի ղեկավարը գոհունակությամբ է նշում, որ ուսուցիչը թողել էր աշխատանքը դպրոցում ու դարձել պարեկ։ Արփինե Թամրազյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։